ՀՀԿ Միսկի խմբի միջնորդները կայցել են Հայաստան, Ադրբեջան և Արցախ։ Երեք երկրների մայրաքաղաքներում նախատեսված են հանդիպումներ։ Եռանախագահները այս պայմանավորվածությունը ձեռք են բերել Նյու Յորքում Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների հետ հանդիպման ժամանակ։ Այս մասին այսօր հայտնել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ На днях на три сопредседателя от России, США и Франции. Օրերս Ռուսաստանի, Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի երեք համանախագահները Նյու-Յորքում հանդիպել են Ադրբեջանի և Հայաստանի արտգործնախարարների հետ։ Նրանք, ինչպես ես եմ հասկանում, համաձայնեցրել են իրենց այցելությունները տարածաշրջան, տեղում զրուցել Հայաստանի, Ադրբեջանի ներկայացուցիչների հետ։ Նաև Ստեփանակերտում են նախատեսվում հանդիպումներ։ Ստեփանակերտը запланированы встречи։